Հայֆանատը ներկայացնում է Ցանցացեք եսի մի հատ հասարակ դպրոցը, որտեղ ամեն մեկը են ուսից ոցը, ոնց որ մենք ենք անձե ուրախ, են տանիները են վախ, հիմա այս երեխեքն էլ ունենա տենց վախ, ինչը մենք չունենք, հիմա իրանք ունեն, լիքը բան փոփոխվել ա կամ էլ չի փոխվել, ինչի վրա մենք զարմանում ենք, հիմա էդի սովորական բանը, են վախը ֆանտաստիկան, արդեն իրականա, են վախ մենք չգիտենք, թե ինտերնետը ինչ է, իսկ հիմա կլավատուրան, իրանց գրիչն ա, սաղ օնլայն են դասի վախ, սաղ մնացել են արտակրաստիկի մեջ կամ արտակրաստիկի տակ, են վախ երեխեքի ձեռը կարմեն են Pokémon, իսկ հիմա 800 ա կամ էլ iPhone, Bluetooth-ով են ուղարկում հիմա շպարգալ կեքը, իսկ մենք են վախ տանջվում ենք են թղթերի ձեռը, սաղ հարուստ են, սաղ ունեն, են վախ դել հարուստներ կային, բայց դե իրանք չունեն, ինչ ունեն հիմիկվա հարուստ ծնողները, սկսենք մաշնեկից են վախ պատավածները, պատալոգ սեպ երմեք կամ էլ 07, իսկ հիմա X5, X6, Q7, դպրոցի դեմը պրոս կա, լիքը մաշնա, ոնց որ դպրոցը կլուբա մեջ դեմ պարտիա, ինչ ունեն աղջիկեք են վախ ծակուրքերը, Լեոնարդո Դիկաբրոն, Backstreet Boys-ի տղեքը, իրանք հիմա չկան, իրանց փոխարիներն, իրանց տեղը հիմա Justin Bieber-ն ու Aramen են, են վախ դասից փախտում ենք, էդ մենք ֆուտբոլ ենք խաղում, հիմա էլ են խաղում, բայց դու մենակ Իվարոններ ու մի փուր երեխեք, էդ մեր Բարսելոնայի վրա դնում են Այլանդակ Սապիկ, Այլանդակ խառը վախտերը հիմա, բայց մի բանը միշտ մնում ամփոփող, էդի սերն ա, սերը միշտ եղել ա ու կա, ու քանի սերը կա, ուրեմն սերը ունդը շարնակվում ա, հանկարծ բաց թողեք ձեր մանկությունը, առաջի ուրախությունն ու երջանկությունը, որտեվ եկել ա առաջին սիրո ժամանակը, սիրո հասունացման շրջան, սիրո հասակը, սրտիս մեջ էր կյանքում այի, սխենտի նման եմ գալիս, արը աշխատ ինչը տում է պանդավան, ինչով կոմը պարդում է սան, հազար կարոտ ու երազվան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասան, առաջի անգամ սիրելն ու սիրվելը, կյանքում չի մոռացվի առաջի համբույրները, են խնդալ ու հուշատետրները լրացնելը, չգիտեմ էդ հասկացողությունը հիմա կա, թե վերացելը, հիշում եմ մեր առաջի խփոցիները, դասամիջոցին Վեշնի բազար գիլդին, լավ տղայ սախպեր, ուր դու տղայ սախպեր, հաբարոտկի գելես ու դես լիքը դուխտը հարցեր, հիշում եմ 4-րդ դասարանում էի, առաջի անգամ սիգարետը պստծեցի ու էդ ինձ դզում էր, հետո դարա 8-րդ, արդեն լուր սխում էի, ու մինչև հիմա էդ խալաթը ուտում է, վերիշում եմ մեր ուրախ էքսկուրսիաները, որ նստում ենք ավտոբուս, հետում ենք քաղաքի դուրս, դրվում ենք ամենահետևը, ու սկսում ենք դեմի նստածների վրա կայֆաբար դնելը, սրտիս մեջ էլ կյանքում այս արդեն վերջի զանգն ա, եկե ակամայի Իսուս սկսվավ գրդոն հանդեսը, վաղկա վեն հայտի երկերը, ֆարշ երկելը, մաշտեկո կողոցով տասի ա տասի բե, մարշուտի շոֆերները ցավակցում եմ ձեզ, ռեստորանները ծեպ են, երեխեքը իրեք բաժակից արդեն ցեխ են, որտև է տորը տոննա, ով հասրեց սիրել ինքը սիրված, ով հասրեց սովորել խելոքացավ, ով չէ պարում է տորը պարեց, ով սիրում էր մեկին ու չէր ասում է տորը խոստովանեց, ամեն ինչ ունի սկիզբ, ունի վերջ, ուշերը կմնա հավերժ, գալիս արդեն նոր ժամանակ, նոր կյանք, նոր սեր ու նոր սիրո հասար, սրտիս մեջ էլ կյանքում այ իր ստեմքին նման եմ գալիս, արը աշխատ ինչ է տուն է խանդ,